Ողջունում ենք ձեզ սիրելիներս բոլորիդ այստեղ եւ օրհնում ենք Քրիստոսի անունով։ Գիտեք, այսօր զատկի օրը մենք եկել ենք այստեղ Քրիստոսի հարությունը տոնելու։ Եվ Փառք Տիրոջ այստեղ հավաքված են մարդիկ, որ ոչ թե միայն գալիս են մեկ օր, երբ որ պետք է տոնեն Քրիստոսի հարությունը, նրանք ամեն ժամանակ հարությունը վերապրում են իրենց կյանքերի մեջ։ Այսօրվա խոսքը, որ ես գրել եմ, կոչվում այսպես՝ խաղաղության, ազատության և հավիտենականության գինը։ Իրականում մեծ գին է վճարվել այս ամեն ինչի համար, որպեսզի մենք ունենանք խաղաղություն, ազատություն և հավիտենականություն։ Հետո վերջում մենք ունենանք սուրբ հաղորդություն, հաղորդություն կանցկացնենք, և հավատացած եմ, որ այսօր դուք հզոր և լավ օր եք ունենալու։ Սաղմոս 116:10-ում գրված է այսպես. Ես հավատացի, նրա համար էլ խոսեցի և շատ չարչարվեցա։ Գիտեք, մեր օրերում չարչարանքը սկսվում է ճշմարիտ խոսքից, երբ որ խոսում ես ճշմարտությունը։ Այսօր ողջ աշխարհում, ողջ տիեզերքի մեջ շատ հավատացյալներ իրավունք չունեն Աստծո խոսքը խոսելու։ Կոմունիստական ժամանակաշրջանում, այստեղ նույնպես մեզ մոտ Հայաստանում, Ռուսաստանում, ողջ աշխարհով մեկ Աստծո խոսքը ազատ չէր խոսվում, արգելված էր։ Բայց այսօր մենք ունենք հնարավորություն մեր երկրում, ես այնքան ուրախ եմ, որ ունենք ազատ խոսք։ Փառք Տիրոջը մեր ղեկավարության համար, նրանց բոլոր արած աշխատանքների համար, որ այսօր մենք ունենք ազատ խոսք։ Գիտեք, շատերը կասեն, ինչու շնորհակալություն հայտնում ղեկավարությունից, որովհետև ամեն ինչ չի, որ լավ է։ Գիտեք, ինձ համար կերակուրը, տնտեսությունը այդքան մեզ տեղ չի գրավում, ինչքան ազատ խոսքը, որ մարդ ունենա ազատ խոսք, կարողանա արտահայտվի։ Այսօր անգամ կողքի հարևան երկրներում, երևակայի ես ձեզ կասեմ, չեմ շփոթվի, 80% հարևան երկրները իրավունք չունեն ոչ մի ազատ խոսք ասել ոչ մեկի մասին, և մենք ունենք այդ խոսքը։ Դավիթ ասում է, որ ասում է, շատ չարչարվեցա, երբ որ ես ազատ խոսեցի։ Այսօր մենք ունենք ազատություն խոսելու։ Եվ իհարկե, եթե ուզում ես մեծ տարապանքներ ունես հարազատների, բարեկամների մոտ ճշմարտությունը խոսա։ Չգիտես ինչու այսօր աշխարհը այնպես ապրում, որ սիրում է խապված լինել և ճշմարտության խոսքը չի ուզում ոչ ոք լսել։ Եթե ինչ-որ մեկին ասես, գիտես, մայից հետո կյանք կա, ավելի ճիշտ, եթե դու Քրիստոսի մեջ ես, կյանքից հետո կյանք կա, ամեն ինչ չի վերջանում այս կյանքով, կասեն, լսի, խնդրում եմ, տխուր բաներից մի խոսա, ինձ խոսա լավ բաներից։ Բայց միթե դա լավ բան չէ, երբ որ ասում են հավիտենական կյանք կա, միթե դա լավ բան չէ, որ ասում են կյանքից հետո կյանք կա, ես կարծում եմ, դա ամենա լավ բանն է, որ կարող է լինի, երբ որ մենք ասում ենք, որ կյանքից հետո կյանք կա։ Իհարկե, մեր օրերում ճշմարտության խոսքը գնալով հալացվում է։ Ես չգիտեմ ինչ ժամանակներ են գալու մոտակա ժամանակներում, բայց թվում է ինձ, ինչքան ժամանակները մոտենա վերջին, այնքան ամենամեծ հալացված է լինելու նախ և առաջ ճշմարիտ խոսքը։ Երբ որ մարդ ուզում է իր կարծիքը ճշմարտություն արտահայտի, մեծ հալածանք է ունենալու։ Եվ որն է ճշմարիտ խոսքը։ Գիտեք, շատերը կասեն, ճշմարտությունը երևի սա է, ճշմարտությունը նա է։ Բոլոր կայսրները և քաղաքակրթությունները միշտ ման են եկել ճշմարտությունը։ Հունական փիլիսոփաները մեծ աշխատանք էին անում, որպեսզի գտնեն ճշմարտությունը, թե որտեղ այդ ճշմարտությունը, հասկանալով, եթե գտնեն ճիշտը, երջանիկ կլինեն։ Ադե ինչներ պատճառը, երբ որ Պիղատոսը նայեց Քրիստոսին խաչելությունից առաջ և ասեց, իսկ ինչ է ճշմարտությունը։ Գիտեք, շատ անգամ մենք նայում ենք Աստվածաշնչի մեջ, ինչ հարցեր են տալիս, աղքատները ինչ հարցեր են տալիս, սովորական մարդիկ, աշակերտները Քրիստոսին, բայց չենք նկատում, թե ինչ հարցեր են տալի կառավարիչները։ Եվ Պիղատոս ասեց, ինչն է ճշմարտությունը, որտեվ ամեն փիլիսոփ այդ ժամանակ, ամեն մի, գիտեք, խմբավորում առաջարկում էր իր ճշմարտությունը, եթե այսպես ապրենք, այսպես կհասնենք, այսպեսի տեղ կհասնենք։ Քրիստոսը նայեց Պիղատոսին երևակայի աչքերի մեջ և ասեց, ես եմ ճշմարտությունը։ Գիտեք, մի կողմից տարօրինակ էր, մի մեծ պատերազմի մեջ, փիլիսոփական պատերազմի մեջ, որտեղ գաղափարախոսությունները պատերազմում են Սոկրատի, Պլատոնի, Արիստոտելի և նման բոլորի, թե ճշմարտությունը ինչիշտ ինչի մեջ է, որտեղ բարձրանում է դեմոկրատիան, որտեղ բարձրանում է ամեն տեսակի կառավարման ձևերը, ինչ որ մեկը հայտնվում է, որը ձերբակալված է,
կանգնած է կայսրի առջև, և բոլորը խոսում են, գոռում են, գոչում են, խաչեք նրան, և երազում են, ծեծեն և խաչեն, և հարց ատարի, ինչն է ճշմարտությունը, ասում է, ես եմ ճշմարտությունը։ Ես մտածում եմ Պիլատոսի մոտ այդ օրը փոխվեց ամեն բան, ամեն ինչ փոխվեց, որովհետև Հիսուս համարձակ էր։ Երբ որ մենք նայում ենք Աստծո խոսքի մեջ, մենք տեսնում ենք, որ Աստծո ճշմարտությունը տանում է դեպի երկինք, տանում է դեպի հավիտենականություն։ Ես չգիտեմ, փիլիսոփաների ճշմարտությունը, այնտեղ էլ կան ինչ-որ ճիշտ մասեր կան, չեմ կարող ասեմ ամեն ինչ սուտ է, ամեն սխալ է, բայց ուր է մեզ տանում, ոչ մի տեղ, պարզապես ինչ-որ մի բանի կառավարման մեջ է մեզ տանում, բայց Քրիստոսի ճշմարտությունը մեզ տանում է դեպի երկինք, տանում է դեպի հավիտենականություն։ Եվ չի կարող լինի երջանկություն և ճշմարտություն, եթե դա հավիտյան չէ։ Գիտեք, երջանկությունն ու ճշմարտությունը պետք է լինի հավիտյան։ Ինչքան էլ մենք ասենք, մենք երջանիկ ենք այսօր, եթե չկա հավիտենականության գաղափարը, չկա, գիտեք ինչ, տեսանկյուն, որ պետք է հավիտենական կտրվածքով դիտես այդ ամեն ինչը, չի կարող երջանիկ լինի։ Անգամ եթե դու ամուսնացել ես և երջանիկ ես, քո ամուսնու կնոջ հետ, դու նոր մեքենա ես միգուցե գնել, միգուցե նոր տուն ես ստացել, միգուցե Միացյալ Նահանգների կամ Եվրոպայի վիզա ես ստացել, և դու մտածում ես ամենաերջանիկ մարդը դու ես, բայց երբ որ մեկ րոպե մտածես, որ միակ ընթարտում դա վերջանալու է, ինչ որ մի օր, ինչ որ մի ժամ, մի րոպե վերջանալու է, դու արդեն չես կարող երջանիկ լինես։ Երջանկությունը առանց հավիտենականության չի կարող գոյություն ունենալ, որտեղ երջանկությունը և հավիտենականությունը զուգահեռ քայլում են իրար հետ։ Առակած 15:24-ում գրված է. «Կենաց ճանապարհը դեպի վեր է իմաստունի համար, որ խույս տա ցածումը դժոխքից»։ Գիտեք, Առակածում Սողոմոն իմաստունը խոսում է կենաց ճանապարհի մասին։ Եվ ասում է կենաց ճանապարհը վեր է իմաստունի համար, որ խույս տա ցածում դժոխքից։ Կարծում եմ, որ այսօր այստեղ հավաքվածների 90%-ը այն մարդիկ են, որոնք փախել են ներքևի դժոխքից և գիտեք ինչ միացել են վերևի երկնքին։ Ինչ որ մեկը կասի, իսկ դուք վստահ եք, որ այստեղ բոլորը միացած են երկնքին։ Այո, Հիսուսը խոսք ա տվել, եթե սրտով հավատաս և շուրթերով ասես, ես կլնեմ քո տերը, ես կլնեմ քո փրկիչը, և ասեմ ձեզ մի բան, մի գուցե կրոնական աշխարհի դուրը դա չգա, բայց ես կբացեմ մի մեծ հրաշալի գաղափար, որ Քրիստոսը չի եկել մեզ դժոխք տանելու համար, պատժելու համար, Քրիստոսը եկել է մեզ բոլորիս փրկելու համար և երկինք տանելու համար, մնում ա մենք մեր քայլ անենք։ Փառք Հիսուսին։ Եվ այսպիսով սիրելիներս, այսօր մենք մոտեցել ենք Զատկին, և այսօր Զատկի տոնն է։ Երկու օր առաջ ես մտա խանութ, գիտեք, և խանութում վաճառվում էին այդ կուլիչները, կուլիչը դա նոր ա մտել Հայաստանում, բայց առաջ ուրիշ տեղեր շատ կար, կուլիչը դա խմորեղեն ա, այսպիսի խմորեղենի ձև ա, որը Զատկի համար զարդարում են սեղանը։ Եվ խանութում շատ շարված էր, և մի աղջիկ կանգնած առաջարկում էր մարդկանց, գովազդում էր, որպեսի մարդիկ այդ կուլիչ առնեին։ Եվ երբ որ ինձ տեսավ, նա ասեց, գիտեք, դուք արդեն ձեր Զատկի սեղանը պատրաստել եք, այս թխվածքից, այս խմորեղենից վերցրել եք, ես նրան հարց տվեցի և ասեցի, իսկ ինչ ես կարծում, Զատիկը դա այս կուլիչն է, թե Զատիկը աղոթքն է։ Նա նայեց ինձ ասեց, ճիշտ ասած, մտածում եմ, որ պետք ասա սեղանին լինի։ Ասեցի, գիտեք ինչ, ես Զատիկին ընդհանրապես աղոթում եմ։ Իսկ դուք աղոթում եք Զատիկին, ասեց, ոչ, ես չեմ աղոթում, հրաշալի աղջիկ էր, ես ասեց, ես ես խորհուրդ եմ տալի, որ Զատիկին աղոթք էլ անեք, որովհետև Զատիկը հնարավոր չի լինի առանց Հիսուսի, և այս կուլիչը չէր լինի, եթե չլիներ Հիսուս Քրիստոսի հարությունը, այև մեր վիճակը, գիտեք Քրիստոսի հարությունը, դա ուտելիք և խմելիք չէ, չնայած եթե դուք սեղան եք պատրաստել, ոչ մի հանցանք չկա դրա մեջ, բարով վայլեք, բայց երբ որ կնստեք ձեր սեղանին, գոնե վկայեք, որ Քրիստոս հարությունը արե, ինչ ա դա սա նշանակում, ինչի եք դուք հավաքվե, ունեցեք Սուրբ Հաղորդություն, եթե դուք հավատացյալ եք ընտանիքով։ Զատիկը ընդհանրապես միջատ չի։ Շատերը մտածում են դա միջատի ինչ-որ տեսք պետք ունենա, և ուզում են կապեն սեղանի գծված պարունակությունը այդ միջատի հետ, բայց Զատիկը դա միջատ չի։ Զատիկը նույնպես ներկված հավգիտները չեն, կամ էլ ձուկը, կամ էլ չամիջով պլավը։
Չգիտես ինչու մեր երկրում գիտեք ինչ է կատարվում, զատիկը սկսվում մակրվով։ Զարմանալի, ընդհանրապես Քրիստոսի հարությունը պետք է համերաշխություն բերեր։ Ես մի քանի երեխաների հարց տվեցի եւ ասեցի, ձեզ համար ինչ է զատիկը, նա ասեց, ձուկրվացնելը։ Չգիտեմ, դուք ասես, դա ինչ է նշանակում։ Գիտեք, մենք ավանդույթների մեջ մի բան ունենք, ինչքան էլ մտածենք, չենք հասկանա դա ինչ է նշանակում։ Բայց մի բան գիտեմ, ամեն մեկ ուզում է հաղթի, ամեն մեկ ուզում է կրվի, ամեն մեկ ուզում է հաղթի, դա ինչ-որ ավանդույթ է, և ինչ-որ մեկը կասի, բայց արդեն ծայրեղություն այստեղ, երբ որ դուք ասում եք ինչի է, դա գեղեցիկ ավանդույթ է, դա ուրախ է, երբ որ երեխաները ուրախանում են, ոչ բոլորը տխրում այն երեխան, որը պարտվում է, որը պարտվում է։ Ես երբ որ փոքր երեխա է, իմ ընկերս շատ ճարպիկ էր, եւ մենք երեխաներով դուրս էին գալիս զատիկի օրը, որպեսզի հավգիտ կրվացնենք իրար հետ, Քրիստոսի մասին ոչ մի գաղափար չունենք, ես հավատացյալների ընտանիքում չեմ ծնվել, ես չգիտե, բայց գիտեք ինչ, կոմունիստական ընտանիք էր իմ ընտանիքը, բայց մենք ավել շատ լավ գիտենք հավգիտի մասին, քան Քրիստոսի հարության մասին։ Եվ իմ ընկերը բերել էր այդ իր ներկված ձուն, որը պատրաստված էր փայտից, իսկ մենք չգիտենք դրա մասին։ Եվ նա, գիտեք, դա ինձ էր կատարվում, որ երբ որ պարտվում էր քո ներկած ձուն, պետք է տեղափոխվեր այնտեղ։ Եվ նա հաղթում էր մեր շենքի տղաների բոլորին, աղջիկներին, տղաներին, եւ գիտեք, բոլորս հիասթափված էինք, նա էլ ուրախացած հավաքում էր գնում մեր տուն։ Հետո երբ որ իմացա, որ նա փայտից է պատրաստել, նա գլուխ էր գովում, գիտեք ինչն է հետաքրքիր, այդ տղան այսօր չկա, մահացավ թմրադեղերից, բայց ողջ կյանքի ընթացքում մի բան էր անում, խաբում էր բոլորին։ Սուտը բնակվեց իր կյանքի մեջ ողջ կյանքի ընթացքում։ Սուտը տարավ իչորտեղ, երբ որ ինքը երիտասարդ էր, մեծացել էր արդեն, խաբում էր բոլորին, եւ նրան ոչ ոք չէր հավատում։ Վերջին անգամ ես տեսել եմ նրան այստեղ եկեղեցուն։ Եթե չեմ սխալվում, մեր Սեթրակյան Արթուրը ճանաչում էր նրան, ոնց որ իրար հետ էին եկել։ Եվ նա եկել էր այստեղ թմրամոլ, և գիտեք, հույս չունեցող թմրամոլ։ Ես նրան նայեցի աչքերի մեջ, ասեցի, գիտես, եկել է ժամանակը, որպեսզի վերականգնվես, խնդրում եմ, մնա մեզ մոտ, մենք, որպեսզի քո կյանքը փոխվի։ Ասեց, այո, կգնամ, մի երկու գործ կես անեմ, կգամ, անպայման կգամ, էլի խապեց։ Ու չեկավ։ Թվում է, թե դուք ասեք, դա մի գուցե պարզապես կապ չունի իր հետ, մի գուցե, բայց մի գուցե կապ ունի։ Չգիտեմ ինչու մեզ մոտ սկսվա զատիկը կրվելով, սկսվա զատիկը սեղանով, առանց սեղան, առանց Հիսուսի, և մարդիկ սեղան են նստում, առանց օրհնելու սեղանը, և առանց Քրիստոսի չարչարանքները հիշելու, առանց հարությունը հիշելու, և պարզվում է հավաքված են ոչ թե Քրիստոսի անով, որտեւ Քրիստոսը ասեց, որտեղ երկուսը երեքը հավաքվեն իմ անով, ես այնտեղ նրանց մեջ կլինեմ, և սպասում են զատկից ինչ, ես չգիտեմ, բարյախորժակ, թող լինի, բայց պակաս չի լինի, որ Քրիստոսի ներկայությունը լինի ամեն ընտանիքի մեջ։ Մեր զատիկը Քրիստոսի հարությունն է, սիրելիներս, ոչ սեղանը, ոչ կերակուրը։ Գիտեք, քերականության մեջ օգտագործվում է մի բան, կա քերականության մեջ բայ հասկացողությունը։ Պարզապես կարող եք հետո, եթե չգիտեք բայի բոլոր նշանակությունները, մտնեք ինտերնետի մեջ և տեսնեք, շատ մեծ հայտնություն կստանաք։ Եվ նույնպես կա գոյական հասկացողություն։ Ես ես կարող եմ ասեմ ձեզ, Քրիստոսը բայ է, բայց գոյական չէ։ Մենք այսօր Քրիստոսին մոտենում ենք որպես գոյականի, բայց ոչ որպես բայի, բայ ռուսերենում կոչվի գլագոլ։ Եվ մենք պետք է Քրիստոսին մոտենանք որպես բայ, ոչ թե որպես գոյական։
Բայ է գործողություն է։ Ընդհանրապես ավելի քան գործողություն։ Եվ ինչպես եւ նույնպես սերն է գործողություն, այնպես էլ Քրիստոսն է գործողություն։ Եվ մեր ազգը ես ցանկանամ, որպեսզի իմանա եւ եկեղեցի, որպեսզի մենք հայտնություն ստանանք այսօր, որ Քրիստոսը, Քրիստոսի հարությունը դա բայ է, գոյական չէ։ Այսօր շատ մարդիկ իրենց տներում պարզապես Քրիստոսի հարությունը սարքում են գոյական ինչ-որ մի բան, ինչ-որ առարկա, գոյականի մեջ մտնում են նույնպես առարկան, բայց չեն սարքում գործողությունը։ Փարտիրոջը, որ այսօր հավաքված այստեղ յուրաքանչյուր մի մարդ, իր համար Քրիստոսը գործողություն է, եւ ինքն էլ Քրիստոսի համար է գործողություն։ Ես ցանկանայի, որպեսզի ես էլ Քրիստոսի համար բայ լինեի, բայց ոչ գոյական։ Եվ Տիրոջ եկեղեցին նույնպես վերջի ժամանակներում բայ է, բայց ոչ գոյական։ Նա գործողություն է, նա առարկա չէ։ Մենք ապրում ենք դաժան ժամանակաշրջանում։ Պատերազմներ, երեխաների բռնություն, կանայք մնում են առանց երեխաների, երեխաներ առանց մայրերի, ծնողների, կորուստով ապրող ծնողներ, թվում է թե օրեր առաջ էր, տարի առաջ էր, վերջացավ մեր պատերազմը, սկսեց ուրիշ պատերազմ, ինչքան սկավոր ծնողներ այստեղ էլ կան, որ կապրեն մինչև կյանքի վերջ առանց իրենց երեխաների, առանց իրենց ամուսինների, մեծ կորուստներ։ Այնպես է թվում, որ մենք դարձել ենք մի ակրոբատ, որը քայլում է պարանի վրայով, որ մի քիչ կորցնես բալանսդ, կընկնես։ Եվ ամեն մեկի ձեռքին մի մեծ փայտ կա, որը պահում է իր բալանսը, որ պարզապես այդ պարանի վրա մնա։ Շատ նման է դրան այսօրվա կյանքը։ Հետաքրքիր կլիներ, եթե մեկ այսօր տա այս աշխարհին հոգեբանական նկարագիր։ Գիտեք, ինչ որ մի մասնագետ վերցներ ու տեսներ այս աշխարհի հոգեբանական նկարագիրը որն է, եւ փորձեր բուժում դներ, տեսնեն, կբուժվեր այս աշխարհը, թե չէ։ Չէ որ միայն նրա վերքերով ենք, որ մենք բժշկվում ենք։ Գիտեք, ոնց է այսօր ինչ է կատարվում աշխարհում։ Վախ հիվանդությունից։ Գիտեք, COVID-ը հարսակվեց աշխարհի վրա, եւ COVID-ը ցույց տվեց, որ հարուստները եւ աղքատները նույնն են, բոլորն էլ հիվանդանում են։ Լինի Ամերիկան, լինի Եվրոպան, Հայաստանը կամ Ուզբեկիստանը, բոլորը նույնն են, բոլորը հիվանդացան։ COVID-ը ցույց տվեց, որ ինքը տարբերություն չի դնում ոչ երկրների մեջ, ոչ էլ հարուստների աղքատների մեջ։ COVID-ը ցույց տվեց մարդկությանը, որ դուք բոլորդ էլ հավասար եք։ Եվ COVID-ը ցույց տվեց մարդկությանը, որ մենք բոլորս Հիսուս Քրիստոսի կարիք ունենք։ Եվ այսօր, գիտեք, եթե միացնեք ձեր հեռուստացույցը, միտեղ պատերազմ է, միտեղ սպանում են, հենց հանգստանում ես, ուզում ես պարզապես հասկանաս, որ ինչ որ մի բան քեզ հետ լավ է, միանգամից մի ուրիշ լուր կլսես, որ Չինաստանում մի այդ նոր վիրուս է հայտնվել եւ արդեն նրանք իզոլացվել են, մեկուսացվել են նրանք, ասում ես Տեր Աստված շաշուտով երևակայ մեր տունը կլինի, Հայաստանում կլինի այդ վիրուսը։ Եվ այսօր մենք ապրում ենք վախի եւ սարսափի մեջ։ Վախենում ենք պատերազմից։ Ամեն մեկ ունի հարց, բայց սահմաններում պատերազմ կսկսվի եւ չի սկսվի, ամեն մեկը վախենում է պատերազմից, որ ինչ որ մեկը իր վրա կհարցակվի։ Ինչպիսի զարմանալի կյանք, ինչ որ մեկը կհարցակվի քեզ վրա։ Միջուկային զենքից վախենում ենք, որ ինչ որ մեջ երկրները կգցեն իրար վրա միջուկային զենք եւ բոլորս կտուժվենք։ Երևակայ այսօր մտածող մարդիկ, ամեն մեկը մտածում է, լսեք, միգուցե միջուկային զենքը մոտեցել է, պարզապես պետություններ իրար դեմ են դուրս եկել, կգցեն իրար վրա միջուկային զենք։ Մենք վախենում ենք կորուստից, որ կունենան կորուստ։ Մենք վախենում ենք ընդհանրապես կորցնելուց։ Վախենում ենք սոված մնալուց։ Վախենում ենք աղքատանալուց։ Ծնողները մտածում են մեկ օր շուտ իրանց երեխային վերցնեն ու տանեն մի ուրիշ երկիր, բայց մեծ հարցականի առաջ են կանգնում, որ երկիր։ Որտեղ կա այդպիսի մի ապավություն։ Ես երեկ մի հրաշալի հոգեբաններից մեկին ասեցի, հարց տվեցի նրան, ասեցի, դու կարող ես այսօր
հոգեբանական նկարագիր 10, ինչ որ մարդու, եթե քեզ մոտ մի մարդ գար, եւ ասեր, հիվանդությունից վախենում եմ, պատերազմից վախենում եմ, միջուկային զենքից վախենում եմ, քաղաքական իրարացումներից վախենում եմ, կորստից վախենում եմ, ուզում եմ գնամ երկրի, չգիտեմ ուր գնամ, սոված մնալուց վախենում եմ, ինչպիսի նկարագիր կտայր դու, հոգեբանական, նա ասեց, խուճապի գրող, ռուսային կոչվապանի չսկարտատակը, ասի, եվ ոնց օգնես, ասեց, շատ դժվար է, սիրելներս, այս աշխարը արդեն դժվար է բժշկվելու, այս աշխարը դժվար է բժշկվում, միայն ձեզ մի բան կասեմ, մխիթարությունը Քրիստոսի վերքերով է, որ աշխարը կարող է բժշկվի, Քրիստոսի հարության զորությունով է։ Եթե ինչ-որ մտածեք, մեկը ես սխալվում եմ, վերցեք ինքներդ, հոգեբանական նկարագիրը տվեք աշխարհին, կտեսնեք ինչ կկատարվի առանց Հիսուս Քրիստոսի։ Շատ նման է Սաղմոս 116:3 խոսքին։ Մահի լարերը պատեցին ինձ, և դժոխքի վշտերը գտան ինձ, նեղությունը և տրտմությունը գտա ես։ Հետաքրքիր մի իրավիճակ, միթե այսօր մեր բոլորիս իրավիճակը այսպիսին չէ։ Գիտեք, մի գուցե մենք ձևացնում ենք, որ ուրախ է, ամեն ինչ լավ է, լավատես ենք ուզում լինենք, բայց եկեք ճիշտը նայենք, ճշմարտությանը նայենք։ Գրված է, մահի լար, Դավիթն է ասում, Դավիթ թագավորը, մահի լարերը պատեցին ինձ, այսինքն լարապատված ենք բոլորս։ Պատկերացրեք ձեզ, եթե լարապատեն ամեն տեսակի, գիտեք ինչ, ռումբերով կամ զենքերով, որ եթե շարժվես մի քիչ, դա կպայթի, դա իրավիճակ է։ Եվ մենք լարապատված ենք, ով կազատի մեզ այդ լարապատումից։ Եվ այսպես Դավիթ ասում է, մահը լարերը պատեցին ինձ, և դժոխքի վշտերը գտան ինձ, իմ գտան ինձ, նեղությունը և տրտմությունը գտա ես։ Պատկերացնում եք այսպիսի իրավիճակ, մի հատ խորը մտածեք, մահի լարերը պատեցին ինձ, դժոխքի վշտերը գտան ինձ, երկուսը իրան գտան, պատեցին և գտան, այդ ժամանակ նեղությունն ու տրտմությունը գտա ես։ Սիրելիս, եթե դու այսօր նեղության տրտմության մեջ ես, գիտեք պատճառը որնա, որովհետև մահի լարերը պատել են քեզ և դժոխքի վշտերը գտել են քեզ։ Մենք միշտ այստեղ նայում ենք առաջի մասը, բայց վերջի մասը, գիտեք, Դավիթ ասում է, նեղությունն ու տրտմությունը գտա ես։ Երբ գտավ, երբ որ լարերը պատեցին, երբ որ դժոխքի վշտերը հասավ, այսօր դժոխային վշտերը, հերիքը միացնես քո հեռուստացույցը, հերիքը միացնես քո ինտերնետը, դժոխքի վշտերը կգտնեն քեզ։ Մահվան լարերը կպատեն քեզ, և այդ օրվանից դու կտեսնես, որ նեղությունն ու տրտմությունը դու կգտնես այդ ժամանակ։ Սիրելիներս, այսօր Քրիստոսի հարության ժամանակ մենք չենք եկել այստեղ լարապատվելու, մենք եկել ենք լարերից անջատվելու և ազատագրվելու։ Մենք չենք եկել այսօր դժոխքի վշտերը ավելացնելու, մենք եկել ենք այստեղ դժոխքի վշտերը ոչնչացնելու, որտեղ դա քեզ չի պատկանում, դու դժոխքինը չես, դու երկնքինն ես։ Եվ ոնց կարող են գտնել ուրախություն, խաղաղություն, արդարություն Սուրբ Հոգու մեջ, եթե տրտմությունը և նեղությունը գտել ա քեզ, դու ես գտել տրտմությունը։ Այսօր Աստծո խոսքը կասի այսպես, իրար մխիթարեցեք այս խոսքերով, շուտով Քրիստոսը գալու է, տրտմությունը գնալու է, հեռանալու է քեզանից։ Մենք այսօր ունենալու ենք Սուրբ Հաղորդություն, և Սուրբ Հաղորդության ժամանակ, գիտեք ինչ որ, ներեցեք, ինչ որ մի բան կատարվի մեզ հետ, մենք ունենանք հրաշք Տիրոջից, եթե դու հավատքով մոտենաս, որ Տեր հարություն է առել, և Տիրոջ հարությունը տանես քո տունը, գիտեք ինչ կկատարվի, վշտերը կգնան քեզանից, և կա երկնային ուրախություն, որ կգա քո ներսը, գիտեք ինչ կարևոր է, երկնքի արքայությունը ձեր մեջ, որն է ուրախություն, խաղաղություն և արդարություն, Սուրբ Հոգու մեջ, քո մեջ։ Ահա և հարության զորությունը, սիրելիներս։ Գիտեք այս աշխարհի նկարագիրը, որ ես տվեցի, հարց է ցակում, և ոնց ապրենք այս նկարագրի հետ, ոնց ապրենք, սիրելիներս, երբ որ ամեն րոպե վախեցած ենք, սարսափած ենք, տառապանքը գտել ա մեզ, մենք էլ դժոխքի տառապանքները գտել ա մեզ, մենք էլ դժվախտությունն ենք գտել։ Ես մտածեցի, ես հասկացա, որ ավելի լավ է ամբողջ օրը մանգալ Տիրոջ արքայությունը և նրա ճշմարտությունը, ոչ թե դժոխային տառապանքները, այդ ժամանակ կիմանաս ինչ անես, ոնց անես, ում հետ անես, և Տերը քեզ շատ կբարձրացնի։
Սաղմոս 108:10 Ով կտանի ինձ ամուր քաղաք, ով կարաշնորթի ինձ մինչև Եդոմ, հարց է ցակում, ով, ես ինքս եմ ուզում գնամ ամուր քաղաք, կարող եք ամուր քաղաքի հասցեն ասեք, դուք ասես մի գուցե ուրիշ պետությունների մեջ են, հարուստ լավ պետությունների մեջ են, հավատացեք, ես շատ ընկերներ ունեմ ամեն տեսակի հարուստ պետությունների մեջ, նրանց հետ երբ որ խոսում ես, նրանք էլ են վախենում, որ ինչ-որ մեկը իրանց վրա ռումբ չգցի, որտեղ այդ ապահով քաղաքը, գիտեք, ապահով քաղաքը մեր ներսում պետք է կառուցվի, և հաջորդ տեղը գիտեք ինչ կասի, Արաքաս 18:10 գրված է, Դավիթը, ներից էք Սողոմոնը ասում այս խոսքերը, ամուր աշտարակ է տիրոջ անունը, նրա մեջ է փախչում արդարը և ապաստան գտնում։ Փառք Հիսուսին, և սա միայն խոսքեր չեն, ես խոսում եմ հովիվներից մեկի հետ, որը մենք շատ լավ ճանաչում ենք, մեր Վադիմին, որը Օդեսայի հովիվն է, ես նրան հարցրեցի, ասեցի, որտեղ ես գտնվում, նա գտնվում էր ապաստաններում, և չի կարող մարդ իրականում ապաստաններից դուրս երջանիկ լինի, գիտեք, ապաստանները միշտ ավելի շատ նկուղային են, իրանք ավելի շատ թաքցոցներ են, որ մարդիկ կարող են պահկվեն ու իրանց հետ ոչ մի բան չպատահի, գիտեք, մտածում ես վերևը քաղաք կա գեղեցիկ, կաֆեներ, ռեստորաններ, մեքենաներ, բայց մարդիկ գտնվում են ապաստաններում։ Դա միակ տեղն է, որտեղ հարուստ աղքատը, պատգամավորը և սովորական ռամիկը գտնվում են ներքևում և այնտեղ հավասարություն է, որտեղ գտնվում են ապաստանի մեջ։ Այսօր սերներ դա շատ լավ օրինակ է, մեզ համար տեսնենք ինչ ապաստանը, որտեղ այսօր փախնենք, որպեսզի գտնենք այդ ուրախությունը, գրված է տիրոջ անունը, տիրոջ ամուր աշտարակ է տիրոջ անունը, նրա մեջ է փախչում արդարը և ապաստան գտնում։ Սերներս, ես այսօր ունեմ փախուստի տեղ, դու ես փախուստի տեղ, դա Քրիստոսի անունն է, Քրիստոսի հետ կյանքն է, Քրիստոսի հետ ապրելն է, ոչ մի բան դու չես գործնի, եթե Քրիստոսի հետ քայլես, և իրականում Քրիստոս այսօր ուզում է օրհնի ամեն մեկիդ, բժշկի ազատագրի զորացնի մեր զատիկը, Քրիստոսի հարությունը, եթե մենք վերապրենք Քրիստոսի հարությունը մեր կյանքերի մեջ, իրականում մենք էլ հարություն կառնենք վախից դեպի ուրախություն, տառապանքից դեպի երջանկություն, մահից դեպի հավիտենականություն, Քրիստոսի հարությունը օրհնություն է ամեն մեկիս համար, Փառք Տիրոջը։ Փրկությունը տրվում է ձրի, առանց հրավերքի, մեր լեզվով ասաց առանց վիզայի, առանց հրավերքի տրվում է ձրի, առանց վիզայի, և այդ օրվանից դու ստանես կյանք առանց վախի, հավիտենականության մեջ վախը տեղ չունի, գիտեք վախը որտեղ տեղ ունի, որտեղ չկա հավիտենականությունը, եթե դու մտածես մեկ րոպե, որ դու հավիտյան ապրելու ես, ինչ-որ մի տեղը ցավա, կամ ինչ-որ հիվանդ լինես, ընդհանրապես անգամ ուշադրությունը չես դարձնի, որտեղ գիտես հավիտյան ապրելու ես, բայց երբ որ չկա հավիտենական նոտաները քո կյանքում, ամեն ինչ կվախենաս, ամեն ինչ կսարսափես, այո, չեմ սխալվում, հավիտենականությունը դա նոտա է, որը հնչում է հրաշալի մի երաժշտություն քո ամենադժբախտ ժամանակները, և դու բարձրանում ես, Սաղմոս 86:13, որտեղ քո ողորմությունը մեծ է ինձ վրա, և դու փրկեցիր իմ անձը ներքևի դժողքից։ Դավիթը Մարգարյանում և ասում է, ողորմությունդ մեծ է ինձ վրա, և փրկեցիր ինձ, իմ անձը փրկեցիր ներքևի դժողքից, այ և Քրիստոսի հարությունը։ Գիտեք, երբ որ Քրիստոսը հարություն առավ, ողջ հոգևոր աշխարհը դղրդաց, ասեմ ձեզ, որ Քրիստոսի հարությունով մենք բոլոր սորտված ենք, ամեն, ով է մեզ կենթանացնում Քրիստոսը, գիտեք սիրիներս, միթե միայն Քրիստոսն է հարությունը, ինչու են այսօր տոնում ոչ թե Ղազարոսի հարությունը, այլ Քրիստոսի հարությունը, միթե Ղազարոսը հարություն չէր առել, ասեմ ձեզ, որ Քրիստոսը առաջինը չէր, որ հարություն էր առել, անգամ
հինգտակարի մեջ կա պատմություն, երբ որ Եղիսեի ոսկորները կպավ մի հատ հին մեռելի ոսկորներին, այդ հին մեռելը հարություն առավ։ Կարծում եմ, եթե միայն Աստվածաշնչի մեջ նայենք, մի տաս հատ կգտնենք։ Եթե անձնական կյանքի վկայությունները բացենք եւ կարդանք, բացենք կամ էլ որոնենք, կբացվի մարդիկ, ովքեր հարությունն առել մեռելներից։ Ուրեմն Եղիսեի կողքի մեռելները, որ հարություն առան, երբ որ ոսկորը կպավ, ավելի մեծ հրաշք էր, որովհետև շատ հին մեռել, որ արդեն չորացած էր, հարություն առավ։ Իսկ ինչու ենք մենք տոնում այսօր Քրիստոսի հարությունը, որովհետև երբ որ Ղազարոսը հարություն առավ, շատ լավ էր իր համար եւ իր քրերի համար, երբ որ այդ մեռելը հարություն առավ, չգիտեմ ում համար էր լավ, բայց երբ որ Քրիստոսը հարություն առավ, մեզ համար էր լավ։ Դա այնպես չէ, որ միայն մեզ համար, իհարկե Քրիստոսի համար էլ զորավոր էր, նա մահացավ եւ հարություն առավ, բայց նրա հարությունով է, որ մենք փրկվում ենք, նրա հարությունով է, որ մենք ունենում ենք հավիտենական կյանք, նրա հարության միջոցով է, որ մենք պարզապես դարձանք քուր եղբայրներ, նրա հարության միջոցով է, որ մենք եկեղեցում հավաքվում ենք Տիրոջը փառաբանելու, եւ ինչին էլ որ հասած լինես հոգեոր կյանքում, նրա հարության պատճառով է։ Ուրեմն Ղազարոսի հարությունը շատ լավ էր իր համար եւ իր քրերի համար եւ մի քանի բարեկամների համար, իսկ Քրիստոսի հարությունը լավ է քեզ համար եւ ինձ համար։ Փառք Հիսուսին։ Եփեսացիս 2:5 գրված է այսպես. Երբ որ մեռացենք հանցանքներումը, մեզ կենդանի առավ Քրիստոսի հետ, շնորհքով եք փրկված։ Գիտեք ինչ ասում Աստծո խոսքը, մենք մեռացենք հանցանքներում, մեռացենք մեղքերի մեջ, բայց ով մեզ կենդանացրեց? Քրիստոսը իր հարությունով մեզ կենդանացրեց եւ ազատեց, մաքրեց մեղքերից եւ նոր արարած ստեղծեց մեզ։ Ով է մեզ կենդանացնում? Աշխարհը քեզ կտանի միայն մահ, աշխարհը քեզ կտանի միայն դժբախտություն եւ ոնց որ կարդացինք, ասեցինք, տարապանքների մեջ, վախերի մեջ կտանի։ Իսկ երբ որ դու ապրում ես Քրիստոսի հարության վկայության մեջ, դու միշտ էլ կգնաս դեպի հավիտենականությանը։ Նույն գլխի 8-րդ խոսքում ասվում է այսպես. «Որովհետև շնորհքով եք փրկված հավատքի ձեռովը, եւ սա ոչ թե ձեզանից է, այլ սո պարգևն է, Աստծո պարգևն է մեզ վրա»։ Գիտեք, ոչ թե մենք ինչ որ գին վճարեցինք, սա Տիրոջ պարգևն է։ Եթե դու այսօր առաջին անգամ ես այստեղ եկել, գիտեք, դու ունես մեծ հնարավորություն այդ պարգևը ստանալու։ Գիտեք, այսօր մենք այստեղ հանչեցինք երեխաներին եւ օրհնեցինք այդ երեխաներին։ Ես երեք ստորագրում եմ այդ թղթերը։ Գիտեք, դա վկայական էր, որ վկայում է, որ այդ երեխան օրհնվել է այսօրը, զատկի օրը։ 2022 թվականին հենց այսօրը այս եկեղեցում օրհնությունը ստացել։ Սա պարզապես թուղթ է, գնիքով թուղթ է, տարի-տարի թուղթը գին ստանալու։ Երեք ստորագրելուց մտածում է, կանցնի 50 տարի, այդ երեխան կնայի այդ թղթին եւ այդ ստորագրությանը եւ կասի, գիտեք, սա ում ստորագրությունն է, ու ես չեմ լինելու։ Ու ես մտածեցի, ձրի փրկվում ենք, բայց պետք է գին վճարել պարզապես Քրիստոսի սիրո համար։ Ու ես մտածում եմ, Տեր իմ Աստված, թույլ տու այնպես ապրեմ, որ այդ երեխան, երբ որ կդառնա 50 տարեկան, կնայի այդ ստորագրությանը, եթե մինչև այդ օրը Հիսուս եկած չլինի, կնայի այդ ստորագրությանը, կասի, դու գիտեք, սա ում ստորագրությունն է։ Եվ ում որ կասի, նա էլ կիմանա, թե դա ում ստորագրությունն է, ինչպես այսօր Լուսյան Արմենը խոսում էր այն մարդու մասին, եւ բոլորս նստած համարյա մեծ մասը գիտեն այդ մարդուն։ Սա կախված է մեզանից, ամեն մեկիցս։ Ես չգիտեմ 50 տարի հետո այստեղ նստածներիցս քանի հոգի այստեղ կլինեն, ինչ ենք թողելու մեր հետևից։ Գիտեք, սարսափելի չէ Քրիստոսի հետ քայլելը,
սարսափելի չի հավիտենականության մտնելը, որովհետև գիտես, Տերը քեզ սպասում է ու գիտես, որ կա հավիտենական կյանք։ Եվ գրված է, որ սա նվեր է։ Ու գիտեք, երբ որ մենք այդ երեխաներին օրհնեցինք, մենք ամեն մեկս նվեր տվեցինք, թուղթ տվեցինք, վստահ եմ ծնողները ուրիշ նվերներ էլ տալիս են իրենց երեխաներին։ Բայց եթե չորթենք, այդ նվերը չենք ստանա։ Տենց էլ գալիս ենք մենք Քրիստոսի մոտ, եթե սրտովդ չհավատաս, չընդունես այդ պարգևը չես ստանա, բայց երբ որ սրտովդ հավատում ես եւ Քրիստոսին ընդունում ես որպես քո Տեր եւ Փրկիչ, այդ օրվանից փրկությունը դառնում է քո ճանապարհը, ինչ էլ քեզ հետ կատարվի, դու փրկված կլնես Քրիստոսի զորությամբ, Փառք Հիսուսին։ Մատթեոս Ավետարան 16:18-ում ասեց Հիսուսը. Ես այլ ասում եմ քեզ, որ դու ես Պետրոսը, եւ այդ վեմի վրա կշինեմ եկեղեցին եւ դժոխքի դռները չեն հաղթի նրան։ Այսօր մենք գտնվում ենք եկեղեցում, խոսք ասում է, որտեղ երկուսը երեք հավաքվեն, ես այնտեղ նրանց մեջ եմ։ Եվ այսօր գրված է, որ դժոխքի դռները չեն կարող հաղթեն։ Միգուցե դժոխքի դռները կհաղթեն պետությունները, միգուցե դժոխքի դռները կհաղթեն աշխարը, բայց կենթանի եկեղեցին երբեք դժոխքի դռները չի կարող հաղթի, որտեղ եկեղեցին եղել է, կա եւ լինելու է, նա հավիտենական կառույց է։ Մտածում եմ այսպես. Եթե ես մեկ անգամ կարդա այս տեղը, իրոք հասկանա ինչ նշանակում տարապանք, իրոք հասկանա ինչ նշանակում չարչարանք, եւ հետո տեսնեմ միտեղ կա ապաստան կա, որ գրված է դժոխքի դռները չեն կարող հաղթեն։ Միթե չի փախնի այդ տեղը։ Հավատացեք, եթե քաղաքում պատերազմ է սկսում, միտեղ կասեն այդ կացարանում, այդ ապաստանում ոչ ոք չի մտնելու, այնտեղ երջանի կալներ բոլորը կփախտեն այդտեղ։ Ես իրականում կփախտեմ այնտեղ, որտեղ դժոխքի դռները չեն կարող հաղթեն։ Դա Տիրոջ եկեղեցին է։ Եվ գիտեք ինչ, Տիրոջ եկեղեցին չի լինում մի օկուց բաղկացած, Տիրոջ եկեղեցին լինում է մի քանի օկուց բաղկացած, որ հավաքվում են իրար հետ Տիրոջը փառաբանելու համար, եւ իմացեք, Քրիստոսի հարության պատճառով դժոխքի դռները չեն կարող հաղթեն Տիրոջ եկեղեցին։ Մատթեոս Ավետարան 14:36 կարելի է փառապանության խումբ հրավիրել այստեղ։ Մատթեոս Ավետարան 14:36 Եվ նրան աղաչում էին, որ միայն նրա հանդերձի ծայրին դիպչեն, եւ նրանք, որ դիպան, փրկվեցին։ Մարդիկ տեսնելով Հիսուս Քրիստոսին, աղաչում էին, որ միայն նրա հանդերձի ծայրին կպչեն, ով որ կպավ, նա փրկվեց։ Կարող եք մտածել միայն հանդերձի ծայրին։ Երևակայ այսօր, եթե այստեղ մի հանդերձ կախած լիներ, եւ ասենք, սա Քրիստոսի հանդերձն է, ծայրին կպնողները փրկվում են, ողջ աշխարհը հերթ կգանգներ, ինչ հերթ, պատերազմներ կսկսվեր։ Հարուստ պետությունները կցանկանային գրավեին այս եկեղեցու շենքը, որպեսզի այդ հագուստը իրանց մոտ լիներ, որ իրանց երկիր գային այդ հագուստը տեսնելու։ Կանցներ ժամանակ, հետո հագուստի ծայրին կպչելու համար մեզգին պետք էր լինելու վճարել, որպեսզի հագուստի ծայրին կպչեն։ Մենք մարդիկ ենք, դա կլներ այդ հագուստի ճակատագիրը։ Ողջ աշխարհը կգար երկրպագելու ոչ թե անձին, որ այդ հագուստը կրում էր, այ հագուստին, որը կրվել է։ Հավատացեք, եթե ես ասեմ, Քրիստոսը մեր մեջ է, բոլորը կասեն, օքեյ, լավ։ Բայց եթե կախեի հագուստը, ինչ եք կարծում, ես եմ մեզ, թե հագուստս։ Իսկ ինչու մարդիկ ավելի վազում են երկրպագելու հագուստին, քան անձին, որը հագել է։ Որովհետև մենք երբեք բայաման չենք գալիս։ Բայց Քրիստոսը մեր մեջ է։ Խոսքը ասում է նրանց հագուստի ծայրին են ուզում կպչել, եւ որ կպավ, փրկվեց, հագուստի ծայրին կպնողները փրկված են։ Իսկ ինչ կլինի քեզ հետ, որ Սուրբ Հոգու զորությունը քո ներսում է, դու ել Քրիստոսի մեջ ես, ինքն էլ քո մեջ է։ Փառք Տիրոջը սիրներս։ Եվ այսօր շատ հետաքրքիր է։ Մինչ մեր աղոթքը, կարդամ ես այ 53-րդ գլուխը,
Եվ ով է հավատում այսօր լուրին, ինչ որ մեկի համար ավետարանի խոսքը դա ծիծաղի առարկա է, ինչ որ մեկի համար դա անհետեւություն է, ինչ որ մեկի համար դա պարզապես թույլ մարդկանց նշան է, որ իրար հետ հավաքվում են այստեղ, ինչ է քեզ համար Քրիստոսի հարությունը. Եվ այստեղ գրված է, ով հավատաց մեր լուրին և Տիրոջ բազուկում հայտնվեցավ, որտև նա մատղատունքի պես դուրս եկավ նրա առաջին և արմատի պես ծարավոտ երկրից, ոչ կերպարանք ունել, ոչ էլ վայրցություն, և մենք տեսանք նրան, և մի տեսք չկար, որ նրան ախորժեինք, նա նարգված և մարդկանց երեսից ընկած, հարվածների տեր և ցավի տեղյակ եղած, և մի այնպիսից, որից պետք է երեսը ծածկել, անարգված էր, և մենք նրան ոչինչ էինք համարում, հիրավի, նա վեր ցավերը վեր առավ, և մեր վշտերը բռնեց իր վրա, բայց մենք նրան պատուրհաց էինք համարում, աստվածանից զրկված և նկուն եղած, բայց նա մեր մեղքերի համար վիրավորվեցավ, մեր անորությունների համար հարվածվեցավ, մեր խաղության պատիժը նրա վրա եղավ, և նրա վերքերով մենք բժշկվեցանք։ Մենք ամենքս ոչխարների պես մոլորվեցանք, յուրաքանչյուրը իր ճանապարհին դարավ, և Տերը նրա վրա դրավ մեր ամենի մեղքը։ Նա անիրավություն կրեց և չարչարվեցավ, բայց իր բերանը չբացավ, ինչպես մի ոչխար, ինչպես մի ոչխար, որ մորթվելու էր տարվում, և ինչպես մի մունչ մաքի իր խուզողների առաջին, այնպես իր բերանը չբացավ, կալանքից և դատապարտությունից վեր առնվեցավ, և նրա ազգատողը ով կարող է պատմել, որովհետև նա կտրվեցավ կենդանիների երեսից իմ ժողովրդի մեղքի համար, նա զարկվեցավ, ամբարիշտների հետ որոշվեցավ նրա գերեզմանը, բայց հարուստի հետ եղավ նա մեռած ժամանակը, ըստ որում նա զրկողություն չէր արել և խաբեբայություն չկար նրա բերանումը, բայց Տերը հաճեց նրան զարկել և ցավացնել, երբ նրա հոգին մեղքի զոհարավ, նա պիտի սերուն տեսնե և օրեր երկարացնե, և Տիրոջ հաճությունը պիտի հաջողի նրա ձեռքովը, իր անձի աշխատության պտուղը պիտի տեսնե և կշտանա, իր գիտությամբ պիտի արդարացնե իմ արդար ծառան շատերին, որտև նրանց անորությունը ինքը կրեց, նրա համար նրա բաժինը պիտի տամ շատերի հետ, և նա հզորների հետ ավար պիտի բաժանե նրա փոխարեն, որ իր անձը մատնեց մահվանը, և հանցավորների հետ հաշտվեցավ, և նա շատերի մեղքերը վեր առավ և հանցավորների համար միջնորդեց։ Քրիստոսի հարությունը այսպես էր, մեր մեղքերի համար վիրավորվեց, տարապեց։ Գիտեք, երբ որ գերեզման մտան աշակերտները, գրված է պատմությանը գեղեցիկ ծալած դրված էր, նկար այսպիսին է, գիտեք, եթե մեզանից յուրաքանչյուրը հարություն առներ, պատմությանը կշպրտեր մի կողմ կգնար, ահա և մեր Հիսուսի բնավորությունը, պատկերացնում եք, շեշտադրված է, պատմությանը գեղեցիկ ծալված, գեղեցիկ դրված էր, ես նայում եմ նրան, անգամ գերեզմանը կարգի բերեց, ինչ է կարծում, եթե այդ Քրիստոս անգամ գերեզմանը կարգի բերեց, միթե կարգի չի բերի քեզ, միթե կարգի չի բերի քո կյանքը և իմ կյանքը, նա շպրտած ոչ մի բան չթողեց, այդպես էլ մեր կյանքում կլինի, և այսպիսով սիրելիներս ուզում այսօր հարց բարձրացնել, Քրիստոսը հարություն առավ քեզ համար, իսկ դու ինչ կանես Քրիստոսի համար, կա այստեղ մարդ, միգուցե դու պետք է ներես ինչ որ մեկին, որ ընդհանրապես չես ուզում անգամ հիշես նրա պատկերը կամ այդ անունը, Քրիստոսը հարություն առավ քեզ համար, կարող ես ներես այդ մարդուն Քրիստոսի համար, մի շփվի, բայց թող իմանա, որ դու իրադեմ ոչ մի բան չես ների, կամ մարդիկ այստեղ, որ եկել եք եկեղեցի, բայց շատ շուտվանից չեք գալի, միայն տոնից տոն եք գալի, Քրիստոսը քեզ համար հարություն առավ, իսկ դու կարող ես նրա համար եկեղեցի գալ և փարաբանել, երկրպագել, նրա անունը կանչել, ինչ որ մեկը քեզ նեղացրել է, իսկ ում չէին նեղացրել, միթե քեզ այդքան ավելի շատ են նեղացրել, քան Քրիստոսին էին նեղացրել,
Սիրելիներս, կարող ես ներել Քրիստոսի պատճառով։ Կամ արդ մտածում է, որ ինձ նեղացրեցին, ես անարգված եմ, իսկ իշխան էր Քրիստոս անարգված։ Ամեն մարդ տեսնում է միայն իր կողմը։ Իր կողմը դեռ մը կշերքի եւ ծանրա լինում, բայց ուրիշի կողմը մենք չենք տեսնում։ Մենք միշտ պետք է ուրիշի կողմն էլ տեսնենք։ Այսպիսով Քրիստոսը հարություն առավ քեզ համար, ինչ կանես դու այսօր Քրիստոսի համար։ Միգուց այսօր շրխկացրել ես դուրը գնացել ես եւ որոշել ես այդ տունն էլ չվերադառնաս, քո ընտանիք էլ չվերադառնաս։ Կարող ես թակես նորից այդ դուրը, որ փակել ես Սավիթյան։ Միգուց այստեղ կա մարդ, դու տո մարդ ես եւ թողել ես կնոջդ երեխաներին, շրխկացրել գնացել ես, որոնում ես ինչ որ մեկին։ Իսկ կարող ես Քրիստոսի պատճառով միևնույնը կյանքը կարճ է։ Ռոպեներ, ժամեր Քրիստոսի համար կարող ես վերադառնաս, թակես քո տունը եւ գրկես քո երեխաներին։ Դու կասես կնոջս հետ էլ հնարավոր չի ապրելու, քեզ հետ էլ։ Ոչ մեկի հետ էլ հնարավոր չի ապրելու, եթե ինչ որտեղ չխոնարվենք։ Որպեսզի ինչ որ մեկի հետ ապրել, սիրելիներս, խոնարվել է պետք։ Եվ որպեսզի եկեղեցում լինել եւ մնալ միշտ, խոնարվել է պետք, խոնար է պետք լինել։ Որպեսզի ընտանիքում ապրել, խոնար է պետք լինել եւ սիրով լցված է պետք լինել։ Հարցերը կարելի է լուծել։ Եթե Քրիստոսի համար անես այդ բանը։ Միգուցե որոշել ես ոտքերը թափտաս։ Ես շատ եմ լսում այդպիսի արտահայտություն, ոտերս թափեմ տալու այդ երկրից գնալու եմ, մենք էստեղ ապրում ենք, պետք չի։ Մենք փոշու կարիք չունենք։ Կարող ես Քրիստոսի համար պարզապես թափ չտաս ոտերդ, օրհնես այս երկիրը։ Մտածում ես ասենք թե ես ուզում եմ արդեն այս կյանքից հեռանամ։ Իսկ կարող ես ապրես Քրիստոսի համար։ Գիտեք ճիշտ ասած, ես չեմ հասկացա, եթե կարող եք ինձ մեկ հատ բացատրել։ Ինձ գիտեք ինչ է թվում, մեր խնդիրները որտեղ են սկսվում։ Որ ողջ ազգը մտածում է, որ մենք մեր հողի երկրի համար պատրաստ ենք մեռնելու։ Իսկ ինչի հողի երկրի համար չապրես։ Ես առաջարկում եմ փոխենք երկրի համար պատրաստ եմ մեռնելը միտքը փոխենք երկրի համար պատրաստ եմ ապրել։ Ինչի ենք միշտ ուզում մեռնել երկրի համար, մեռնել ջանին, մեռնել արևին։ Գիտեք, բժիշկները մի տերմին ունեն, օգտագործում են պաթոլոգիա։ Ծայրեղություն, ծայրեղ վիճակ։ Ինչի մենք միշտ ծայրեղ վիճակով ենք մեռնել, մա ընդհանրապես դա ծայրեղություն, ծայրեղ վիճակ է, դա պաթոլոգիա է։ Ինչի չապրել ջանին։ Ինչի արևին չապրել։ Ինչի չապրել երկրի համար։ Գիտեք ինչ սիրենես, Քրիստոսի խաթր ապրեք հավիտյան։ Այսօր մենք ունենք ընտրություն, մինչև կմոտենանք Սուրբ հաղորդությանը։ Ապրել թե մեռնել, կյանք թե մահ, ներել թե չներել։ Գիտեք, Աստվածաշունչ Մատթեոսի մեջ գրված է, չես կարող կրակը վառել, պայել սրտիդ մեջ եւ չայրվել։ Միշտ այրվում են։ Ներիր, թող։ Ինչ որ միցիդ բռնել ես այսպես, դա քո իրավիճակն է եւ պահում ես ողջ կյանքիդ ընթացքում, բաց թող։ Մի գուցե ունես կորուստ, երեխա ես կորցրե։ Շատերը կասեն, եթե կորցրես երեխայիդ, սուք համեր ոպե կրում ես տարիներով, խնդրում եմ, բաց թող դա, ապրիր։ Երեխա տիրոջ ձեռքերի մեջ է։ Ունեցի հավիտենական գաղափար տիրոջ մեջ։ Փառք Հիսուսին սիրներս։ Ես կցանկանայի, որպեսզի մենք ոտքի կանգնենք հիմա, մինչ հաղորդությանը կմոտենանք։ Եվ նախ եւ առաջ
Ովքեր այսօր առաջին անգամ են եկել, ես այսօր առաջ եմ կանչելու։ Պարզապես դուք ձեր ձեռքը բարձրացեք, եթե կցանկանաք, որպեսզի Տերը դառնա, Հիսուսը դառնա ձեր Տերն ու Փրկիչը։ Խնդրում եմ ձեռք բարձրացեք, եթե առաջ Փառք Հիսուսին ձեզ համար սիրներս, Փառք Տիրոջը ձեզ համար։ Այսօր խոսք ասում, եթե սրտովդ հավատաս եւ սրտովդ ասես, կլինեմ քո Տերը եւ քո Փրկիչը։ Պարզապես մի աղոթ պետք անես ինձ հետ եւ այդ օրվանից Քրիստոսին պահես քո սրտի մեջ։ Եկեք փակենք մեր աչքերը եւ աղոթ կանենք։ Ասեք ինձ հետ. Սիրելի Հայր, ես գալիս եմ քեզ մոտ Հիսուս Քրիստոսի անունով։ Խնդրում եմ քեզ, ներիր ինձ իմ գործած մեղքերս։ Այսօր իմ կյանքը տալիս եմ քո ձեռքերի մեջ։ Այսօրվանից ես քոնն եմ, իսկ դու իմը։ Ես հավատում եմ քո հարությանը։ Խնդրում եմ, հարություն տուր իմ կյանքը նույնպես։ Լցրու ինձ քո Սուրբ Հոգով եւ պահպանիր ինձ եւ պաշտպանիր ինձ։ Փառք ես, Հիսուս, ես դավանում եմ այսօր երկրի եւ երկնքի առաջ, որ դու իմ Աստվածն ես, դու իմ Տերն ես եւ իմ կյանքը պատկանում է քեզ։ Ամեն։ Ովքեր առաջին անգամ են եկել ծառայությունից հետո, երբ որ կվերջան այստեղ ծառայությունը մեր ֆոյեում, ճեմասրահում, կլինեն մարդիկ կանգնած ավետարանով, խնդրում եմ, մոտեցեք մեր եկեղեցու կողմից, մենք ուզում ենք ձեզ ավետարան նվիրենք։ Կարդացեք ավետարանը։ Դա իմ միջալոց նամակ է, գրված Աստծուց քեզ։ Կարդա նամակը, ինչ նամակ Աստված ուղարկե։ Եվ սիրելի եկեղեցի, Քրիստոս հարյալի մերելոց, օրհնյալ է հարությունը Քրիստոս։ Երկու տեղ որ կկարդամ, մինչ հաղորդությունը կորտնենք. Ղուկաս ավետարան 22:19, 20. Եվ հաց առավ, գոհացավ, կտրեց եւ նրանց տվավ։ Եվ ասեց. Այս է մարմինը, որ ձեզ համար տրվում է, այս արեք իմ հիշատակի համար։ Այնպես էլ ընթրիկից հետո բաժակ առավ եւ ասեց. Այս բաժակը նոր ուղտն է իմ արյունը, որ ձեզ համար թափվում է։ Առաջին Կորինթացիից 11:23. Որտեւ ես Տերից ընդունեցի այն, որ ձեզ էլ ավանդեցի, որ Տեր Հիսուսը այն գիշեր, որ մատնվում էր, հաց առավ եւ գոհանալուց հետո կտրեց եւ ասեց. Առեք, կերեք, այս է իմ մարմինը, որ ձեզ համար կոտրվում է, եւ այս արեք իմ հիշատակի համար։ Այնպես էլ ընթրիկից ուտելուց հետո բաժակ առավ եւ ասեց. Այս բաժակը նոր ուղտն է իմ արյունը, որ արեք, քանի անգամ որ խմեք, իմ հիշատակի համար։ Որտեղ քանի անգամ որ այս հացը ուտեք եւ այս բաժակը խմեք, տիրոջ մահը պատմեցեք, մինչեւ որ նա կգա։ Ուրեմն, ով որ հացը ուտե կամ տիրոջ բաժակը խմե, անարժանությամբ նա պարտական կլինի տիրոջ մարմնին եւ արյանը։ Ուրեմն, թող մարդ փորձե իր անձը եւ ապա այն հացը ուտե եւ այն բաժակը խմե։ Սիրելիներս, Աստծո խոսքը ասում է, մարդ փորձե իր անձը։ Եթե դու Հիսուսին չես հավատում եւ ասում ես, «Դա ընդհանրապես եկել եմ այսօր գնամ մի հատ հաց ու գինի վերցնեմ եւ ես էլ անեմ ինչ որ անում են», մի արա այդ բանը։ Ստուգիր քո անձը, հավատում ես դու Հիսուսին, քո կյանքը պատկանում է Հիսուսին, թե ոչ։ Երկրորդը, եթե դու ունես մեղքեր, Տերը կարող է քեզ ներել այսօր եւ դու կարող ես մոտենալ Քրիստոսի մարմնին եւ արյանը առանց վախենալու։ Պարզապես խոդ սովանի եւ ասա, Տեր, քո արյունով մաքրի ինձ։ Մենք հիշում ենք Քրիստոսի մահը եւ հարությունը։ Քրիստոսը հացը վերցրեց, կոտրեց եւ ասեց, «Սա կոտրվում է ձեր համար»։ Գիտեք, այս հացը միաբան էր, ես հիմա կոտրեցի նրա միաբանությունը։ Բայց երբ որ մենք ընդունում ենք այս հացը, մենք հաց ենք, մենք խմոր ենք դառնում տիրոջ մեջ։ Սա է հաղորդության հացը։ Հետո վերցրեց գինին, օրհնեց եւ տվեց աշակերտներին, ասեց, «Սա իմ արյունն է»։ Քրիստոսի մարմնի միջոցով մենք մոտենում ենք Քրիստոսին, Քրիստոսի արյան միջոցով մենք փրկվում ենք եւ մեր մեղքերի ներում ենք ստանում։ Եվ այսօր կցանկանամ, որպեսզի մենք աղոթ կանենք։ Հայր իմ Աստված, այս հացը բարձրացնում եմ քո ձեռքերի, մեր ձեռքերի մեջ բարձրացնում ենք այս հացը դեպի քեզ։ Եվ խնդրում ենք, որպեսզի օրհնես այս հացը, որ մենք ունենալու ենք, Տեր։ Խնդրում եմ, որպեսզի մարմին դառնանք քո մարմնի մեջ, Տեր։ Օրհնի այս հացը, Տեր,
որ մենք ունենանք հաղորդակցություն քեզ հետ, այս հաղորդության միջոցով բարձրացու մեր հավատքը, Տեր։ Տեր իմ Աստված, խնդրում եմ, որպեսզի դու օրհնես այս գինին, որն է քո արյունը, Տեր, որը մաքրեց մեր մեղքերը, Տեր, և մեզ տվեց հավիտենականություն։ Հիսուս, խնդրում եմ այստեղ յուրաքանչյուր մարդու համար, որպեսզի նրա մեղքերը այսօր ներված լինեն և մաքրված լինեն։ Ներիր մեզ, Տեր, եթե ինչ-որ հանցանք և մեղք կարել ենք, և քո արյունով մաքրի մեզ, Տեր, մենք այսօր համարձակությունով մոտենում ենք քո գահին, Տեր, և այս սուրբ հաղորդությանը, փառք ես Հիսուս, ամեն ինչի համար, ամեն։ Փառք Տիրոջը, ասեք ինձ հետ միասին, Հայր մեր, որ երկնքում ես, քո անունը սուրբ լինի, քո արքայությունը գա, քո կամքը լինի, ինչպես երկնքում, այնպես երկրի վրա, մեր ամենօրյա հացը տուր մեզ այսօր, և մեզ ների մեր պարտքերը, ինչպես մենք ենք ներում մեր պարտապաններին, ու մեզ փորձության մի տանի, ապա չարից ազատիր, քանի որ քոնն է թակավորությունը, զորությունը և փառքը, հավիտյանս, ամեն։ Տեր օրհնի քեզ և պահի քեզ, Տերը պայծառացնի իր երեսը քեզ վրա և ողորմի քեզ, Տերը բարձրացնի իր երեսը քեզ վրա և խաղաղություն տա քեզ, Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Աստծո սերը, Սուրբ Հոգու հաղորդությունը ձեր ամենի հետ լինի, ամեն։